103 տարեկանում իրեն գերազանց զգացող կնոջ սնվելու կանոնները։ Եվգենիա Պետերսոնով աշխարհին հայտնի է Ինդրա Դևի անվամբ դարձել է յոգայի առաջին տիկինը, մարտով յոգան բացահայտեց ոչ միայն Եվրոպայում ու Ամերիկայում, այլև ԽՍՀՄ-ում։ Իր երկար կյանքի ընթացքում Եվգենիա Պետերսոնը մի քանի անգամ հիմնովին փոխել է իր կյանքը՝ սալոնային տիկնոջից մինչև հոգևոր դաստիարակ։ Շրջել է աշխարհի կեսը և նրա ծանոթների թվում էին թե հոլիվուդյան աստղեր, թե հնդիկ փիլիսոփաներ և խորհրդային կուսակցական գործիչներ։ Գիտեր 12 լեզու և իր հայրենիքն էր համարում 3 երկրներ՝ Ռուսաստանուր ծնվել էր, Հնդկաստանուր վերստիններ ծնվել, ինչպես ինքներ ասում, և ուր բացահայտվել է նրա հոգին և Արգենտինան, Ինդրա Դևի հոգու սիրելի երկիրը։ Ապրել է 103 տարի։ Յոգան ձեզ համար գրքում Ինդրա Դևին նկարագրում է սնվելու իր սկզբունքները, որոնց հետևում էր ինքը ու խորհուրդ տալիս իր աշակերտներին։ Առատության մեջ սովի մասին։ Բոլորս գիտենք, որ օդի ու ջրի հետ միասին սնունդն անհրաժեշտ է մարմինն առողջ, երիտասարդ ու ուժեղ պահելու համար։ Միթե պարադոքսալ չէ, որ ԱՄՆ աշխարհի ամենահարուստ երկիրը տարապում է ոչ ճիշտ սննդից քաղցելով առատության մեջ։ Առաջատար գիտնականներն ու սննդաբանները համարում են, որ դրա հիմնական պատճառը չափազանց շատ ուտելն է։ Մեր օրգանիզմում ընկնում է ոչ միայն սնունդը, այն սնունդը, որը մեր կողմից կարող է բաժանվել բաղկացուցից մասերի ուր յուրացվել։ Եթե սնունդն այս պայմաններին չի բավարարում, այն վերածվում է թույնի։ Մեր ազգամնակցության կողմից օգտագործվող սնունդը չափից ավելի ոչ կենսունակ է ու ոչ բնական։ Արդյունքում մեր առողջության ընդհանուր պատկերն ավելի ու ավելի տխուր տեսք ունի։ Հաճախ ենք լսում, որ ենթադրենք, մեր ընկերներից մեկը հանկարծ հիվանդացել է շաքարախտով, ասթմայով, թրոմբոֆլեբիտով կամ ինչ-որ մեկի մոտ քաղցկեղ են հայտնաբերել, պոլիոմելիտ, արթրիտ և այլն։ Հաճախ կարող ենք թերթերում կարդալ, որ ուժերի ծաղկման շրջանում ինչ-որ մեկն ընկել է հոգեբուժարան կամ հանկարծ մահացել ինֆարկտից, ընդ որում բավականին առողջ մարդիկ։ Հազվադեպ ենք մտածում այն մասին, որ մեզ հետ կատարվողը պատահականություն չէ, այլ ոչ ճիշտ սնվելու պատճառով օրգանիզմը թույներով լցնելու ու սխալ կենսակերպ վարելու բնական ու անխուսափելի արդյունք։ Նման նորությունները սովորաբար վախեցնում են մեզ, սակայն ինչ քայլեր ենք մենք ձեռք առնում։ Ոչ առողջ սնվելու հետևանքները միանգամից որպես հիվանդություն չեն զգացվում, հավանաբար այդ պատճառով էլ մենք հազվադեպ ենք մեր զարգացող հիվանդությունը կապում սննդի հետ։ Ինդրա Դևին իր սննդակարգի մասին ասում էր. «Մեր տանը երբեք չեք տեսնի որևէ պահածոյացված, ռաֆինացված կամ վերամշակված բան. Ամբողջական ծորնատիկից պատրաստված ալյուրը փոխարինում է սովորական ալյուրին, չմշակված շագանակագույն բրինձը մշակված սպիտակին, մեղրը սպիտակ շաքարին, կակաոն և շոկոլադը նույնպես բացակայում են, անձամբ ես անտարբեր եմ աղանդերների նկատմամբ, սովորաբար սրճային ըմպելիքները խմում եմ հում այծի կաթով կամ սոյայի կաթով, օգտագործում եմ խոտաբույսերով թեյ, թարմ մրգեր ու բանջարեղեն, շատ թարմ սովորական ջուր կիտրոնով կամ առանց կիտրոնի, կիտրոնն օգտագործում ենք քացախի փոխարեն, ուտում ենք սեզոնային բանջարեղենի բոլոր տեսակները, թարմ կամ չոր խոտաբույսերի, սոխի ու սխտորի համադրությամբ։ Ինդրա Դևի սնվելու 30 կանոնները։ Առաջին, երբեք սառույցով ջուր չխմել, հատկապես ուտելիս, քանի որ այն խաթարում է ստամոքսյա հյութի բնական ցիրկուլյացիան, օխանգարում մարսողությանը։ Սառույցով ջուր խմելու սովորությունն առողջ մարսողության դեմ գործած մեղք է։ Երկրորդ, թարմ մաքուր սենյակային ջերմաստիճանի ջուր պետք է խմել առավոտյան քաղցած փորին ու երեկոյան քնելուց առաջ, կարելի մի քիչ կիտրոն ավելացնել։ Տաք ջուրը կամ խոտաբույսերով ու մեղրով թե լավ զովացնում է ամառվա տապին։ Երրորդ, օրական 5-ից 8 բաժակ ջուր խմել, ինչպես եւ օդը, ջուրը նույնպես մեզ համար կենսականորեն անհրաժեշտ է, մեր ֆիզիկական մարմնի 8-10-րդ մասը ջրից է բաղկացած։ Օրական մենք դուրս ենք բերում շուրջ 2.5 լիտր ջուր, ջրի պակասը հաճախ հանդիսանում է փորկապության ու ուղիղ և հաստաղիների խցանման լյարդի ու երիկամների ֆունկցիայի խանգարման, ինչպես նաև աղիների անանցանելիության պատճառ։ 4. Ուտելիս ջուր չխմել, այլ ուտելուց կես ժամ առաջ կամ 2-3 ժամ հետո, որպեսզի չխաթարվի մարսողության պրոցեսը, նոսրացնելով ստամոքսյա հյութը։ 5. Ջուրը խմել փոքր կումերով, այլ ոչ թե միանգամից։ 6. Որպեսզի ջրի երման ժամանակ նրա կորսված էլեմենտներն աշխուժացնենք, պետք է ջուրը մի տարայից մյուսը լցնել մի քանի անգամ։ Այդպիսի ջուրը թեթև առուգացող ու խթանող էֆեկտ է տալիս, որը բացակայում է այսպես կոչված անկենթան ջրի մեջ։ 7. Ավելի օգտակար է մրգեր ուտելը, քան մրգային հյութեր խմելը։ 8. Գազարից, բողկից, բազուկից ու այլ բանջարեղենից թարմ քամած հյութեր պատրաստելիս ավելացրեք մի քիչ կանաչ բազուկի ճավ։ 9. Ալկոհոլ, թեյ, սուրճ, կակաո և շոկոլադ խորհուրդ չեն տրվում, քանի որ կոֆեինն ու թեոբրոմինը խթանիչներ կամ դոպինգներ են համարվում։ 10. Կաթը սնունդ է, այլ ոչ թե հեղուկ, այն պետք է խմել փոքր կումերով, այլապես կարելի է ստամոքսի խանգարում ստանալ։ 11. Մեր մարմինը ոչ թե մեր օգտագործած սնունդն է սնում, այլ միայն այն սնունդը, որը օրգանիզմը կարող է յուրացնել։ 12. Հանգամանորեն ընտրեք այն սնունդը, որն ամենահարմարն է ձեզ, ոչ պակաս հանգամանորեն, քան ընտրում եք հագուստը, կախարկը կամ փողկապը։ Նախ պետք է փորձարկել, փորձեք զանազան սնունդ ու տարբեր համադրություններ, որպեսզի ընտրես այն սննդակարգը, որն ամենահարմարն է քո օրգանիզմին։ 13. Խուսափեք կենսունակությունը կորցրած բոլոր մթերքներից, պահածոյացված սննդից
մաքրած մշակած բրնձից, սպիտակալյուրից, ռաֆինացված շաքարից։ Օգտագործեք շագանակագույն անմշակ բրինձ, ամբողջական սորենահատիկից ալյուր, շագանակագույն շաքար կամ մեղր, միջարշայի կոնֆետները խմորեղեն, ինչպես նաև քացախը։ 14. Հանգամանորեն ծամեք սնունդը, հատկապես ուսլայով հարուստ սնունդը, այնպես որ այն բավականաչափ փափկի թքով, այլապես թքի ներգործությամբ գլյուկոզայի չվերափոխվելով օսլան կնստի ստամոքսում ու այնտեղ կքայքայվի մի քանի ժամ։ 15. Տոստերի նման բոված կամ արդեն հնացած հացը թարմից օգտակար է, սակայն հացը մի կերեք ու վրայից ջուր մի խմեք, թող ինչպես հարկն է, ատամներն աշխատեն, նախ խմեք հեղուկը, ապա կերեք հացը, այդ դեպքում թուքը օսլան կվերափոխի գլյուկոզայի։ 16. Միանգամից օսլայի մի չափաբաժնից ավելին մի ընդունեք, օրինակ եթե դուք մի բաժին բրինձ եք կերել, հրաժարվեք հացից, կարտոֆիլից, մակարոնից, պուդինգից եւ այլն։ 17. Եթե ձեզ ուժեղ պերիստալտիկան է անհանգստացնում, խորհուրդ է տրվում այնպես կազմել սննդակարգը, որպեսզի օսլան ու պրոտեինը միասին չգործածվեն, հատկապես ծծում պարունակող մթերքներով, ինչպիսիք են ոլորը, կաղամբը, ծաղկակաղամբը, ձուն եւ այլն։ 18. Մի թափեք այն ջուրը, որի մեջ բանջարեղեն է եփվել, այն կարելի է խմել կամ օգտագործել ապուրներ, թանձրուկներ պատրաստելիս։ Կարտոֆիլի եփուկը նույնպես օգտակար է։ 19. Դենմի նետեք գազարի, բազուկի, բոխի կանաչ տերևները, դրանք կապեք, փունջարեք ու դրեք ապուրի մեջ, ապուրը պատրաստ լինելուց հետո փունջը հանեք ու դեն նետեք։ 20. Բանջարեղենը պետք է եփել քիչ ջրով ու ցածր կրակով, իսկ ավելի լավ է լրիվ առած ջրի գոլորշու վրա եփելու համար հարմար տարաների մեջ։ Խուսափեք տապակած և ճարպոտ սննդից, քանի որ այն յուրացվում է ավելի դանդաղ, քան պարզապես ճարպը։ Ճարպը ստամոքսը վերջինն է լքում, իսկ ածխաջրածինները առաջինը, ապա պրոտեինները։ 22. Բոլոր կենդանական ճարպերը, այնպիսիք ինչպիսիք են խոզի ճարպը, մարգարինը, կարաքն ու կաթնամթերքը, բարձրացնում են արյան մեջ խոլեստերինի մակարդակն ու կարող են դասվել մեր օրգանիզմի համար ոչ օգտակար ճարպերի թվին։ Ամենաշատ խոլեստերին կա ուղեղի, ձվի, դեղնուցի ու լյարդի մեջ, իսկ ամենաքիչը կաթի, կաթնաշորի ու ձկան մեջ։ 24. Կենդանական ճարպերով հարուստ ցանկացած սնունդ վնասակար է, ճարպի մեջ ու պրոտեինի փոքր քանակը խոչընդոտում են ферментների գործողությանը։ 25. Հիշեք, որ սննդի ու առողջության հարցերում կարևոր տեղ են զբաղեցնում ոչ միայն օգտագործված կալորիաների ու ճարպի քանակը, այլև այդ ճարպի բաղադրությունը։ Օրինակ, բեկոնի ծխեցրած խոզի կրծքամսի բաղադրության մեջ չի մտնում ոչինչ բացի կալորիաներից, ոչ վիտամիններ, ոչ անկային աղեր։ 26. Տակացնելով ցանկացած ներառյալ բուսական ծակման ճարպերով հարուստ սնունդը մի քանի անգամ, մենք այն ամեն անգամ ավելի վնասակար ու ուտելու համար ոչ պիտանի ենք դարձնում։ Նույն էֆեկտը մենք ստանում ենք թավայի մեջ մնացած յուղը երկրորդ անգամ օգտագործելիս։ 27. Կարևորագույն կանոնը, սակայն, ոչ մի կապ չունի սննդի ոչ քանակի, ոչ որակի, ոչ էլ նրա պատրաստման եղանակի հետ։ Ամենագլխավորն ուտելու ընթացքում ձեր վերաբերմունքն է այդ կերակուրի նկատմամբ։ Հագենալու պրոցեսն անշտապ պետք է լինի։ Շատ կարևոր է, որ այն հաճույք պատճառի ու անցնի ընկերական շրջապատում ու հաճելի միջավայրում։ 29. Տրեսի, նյարդային վիճակում գտնվելու կամ վատ տրամադրության ժամանակ կերած սնունդը օրգանիզմում տոքսիկ փոփոխությունների պատճառ են դառնում։ Այդ վիճակում ավելի լավ է ընդհանրապես սեղանի շուրջ չնստել, այլ սպասել, մինչև տրամադրությունը նորմալանա։ 30. Աշխատեք խուսափել ուտելու ընթացքում տհաճ խոսակցություններ վարելուց։ Գեղեցիկ մատուցված սնունդը ուտելու ընթացքը առավել հաճելի է դարձնում, ինչպես և ժպիտը, ուրախ զրույցը, գեղեցիկ ծաղիկը և նկարը։ Օրնեք ձեր կերակուրը և թող ձեզ այն ուրախություն բերի։ Տհաճ նորությունները երբեք չի կարելի հայտնել ուտելու ընթացքում կամ անմիջապես ուտելուց առաջ, դա կարող է վնաս հասցնել ոչ միայն մարսողությանը, այլև ամբողջ օրգանիզմին։ Հարցազրույցներից մեկում այդ ժամանակ 93-ամյայի Ինդրադևին իր սննդակարգի մասին պատմելիս ասում էր. «Արդեն շատ տարիներ ես բուսակեր եմ, ուտում եմ օրական 1, երբեմն 2 անգամ։ Արթնանալուց հետո խմում եմ ոչ գիշեր մնացած 200 մլլիլիտր կիտրոնաջուր։ Նախաճաշին խմում եմ 1 բաժակ սոյայի կաթ կամ սուրճ հացաբույսերից։ Ուտում եմ մի քիչ նուշ եւ չամիչ, թունիչ նարինջ ուտում եմ երբեմն մի քիչ կեղևով։ Շատ ջուր եմ խմում, ուտում եմ թարմ սեզոնային մրգեր ու խմում բանջարեղենային հյութեր, քնելուց առաջ մի բաժակ ջուր, երբեմն ճաշում եմ բանջարեղենային ապուր կամ կանաչ սալատ ուտելով կամ մեկ եփած կամ հում բանջարեղեն կամ էլ մի բաժին հետեւյալ կերակրատեսակներից մեկը շագանակագույն բրինձ, կեղևով ջեռոցը դրած կարտոֆիլ ձեթով կամ սոյայի սոուսով։ Երբեմն դա կարող է լինել հացաբույսերի սուրճ մեղրով, պանիրով կամ ձվի դեղնուցով լոլիկ կամ էլ մեղրով մածուն, ցորենի, ացիկներով։